Ողջույն, այսօր հեռակապի միջոցով ես զրուցում եմ Լոնդոնի IHS Market վերլուծական կենտրոնի ավագ վերլուծաբան Լիլիթ Գևորքյանի հետ։ Ողջույն Լիլիթ։ Ողջույն Ստելա։ Շնորհակալություն մեզ միանալու համար։ Շնորհակալ եմ։ Լիլիթ, Հայաստանում ընթանում են բուռն ներքաղաքական գործընթացներ եւ երկիրը կարծես դեռ չհաղթահարած կորոնավիրուսի համավարակը թեպակոխել է քաղաքական տուրբուլենտության գոտի։ Նկատի ունեմ սահմանադրական դատարանի շուրջ, մարտի 1-ի գործի շուրջ, ազգային ժողովում խմբակցությունների հետ կապված գործընթացները։ Ձեր գնահատմամբ, այսպես հայաց դրսից, այս ամենը առողջացման միտումներ են, որոնք գուցե ուշացած են, թե այս գործողությունները գուցե արվում են քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Իմ կարծիքով սրանք հետհեղափոխական գործընթացների մի մասն են, դրանցից մի քանիսը ուշացած են, որոշ քայլեր շատ ուշացած, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ դրանք դեպի առողջացման ուղղված քայլեր են։ Լիլիթ, մեկ տարի առաջ մեզ հետ զրույցում ես ուզում եմ հիմա ավելի կոնկրետ խոսել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի շուրջ գործընթացներից։ Մեկ տարի առաջ մեզ հետ զրույցում, խոսելով արմատական բարեփոխումների մասին, դուք մի քանի անգամ շեշտեցիք օլիգարխիայի կազմակերպման կարևորության մասին։ Օլիգարխը չի կարող մի գիշերվա մեջ վերանալ։ Բարգավաճ Հայաստանի շուրջ այսօրվա գործընթացները քաղաքական են, իրավական են, երբեմն հնչում են փաստարկ այն մասին, որ ինչու հենց սկզբից նման գործողություններ չձեռնարկվեցին իշխող ուժի կողմից։ Բոլորն են, այսինքն սա թե քաղաքական է եւ թե իրավական կողմունի խնդիրը, որտեղ սա բավականին բարդ խնդիր է եւ այո, ես պետք է նաեւ կրկնեմ, որ Բարգավաճ Հայաստանի մուտքը հետհեղափոխական պարլամենտ դա թերևս այս հեղափոխության ձախողումներից մեկն էր, որտեղ եթե հեղափոխությունը տեղի ունեցել համակարգային փոփոխություններ բերելու համար, եթե այն տեղի ունեցել համատարած կոռուպցիայի եւ օլիգարխիայի կազմականման համար, որտեղ ժողովրդի մեծ մասը դուրս էին եկել փողոց հենց այդ արդարության պահանջով, ապա նման կուսակցության հայտնվելը պարլամենտում դա ինքնին արդեն ձախողում էր։ Այլ հարց է, որ դա թերևս արվեց քաղաքական նպատակահարմարության կամ տակտիկական քայլերից կամ նկատառումներից ելնելով, եւ հիմա, այսպես ասած, սխալների ուղումը տեղի ունենում։ Այն, որ այդ կուսակցությունը որպես այդպես որպես կուսակցություն հենց ինքնին մարմնավորում է բոլոր այն բացասական երևույթները, որ Հայաստանում, Հայաստան քաղաքական դաշտում տեղի են ունեցել վերջին 20-25 տարվա ընթացքում, դա փաստ է, թե ինչպես պետք է այն շտկել եւ ուղղել, դա այլ հարց է, բայց միանշանակ գտնում եմ, որ նման կուսակցության գոյությունը, նման կուսակցության ներկայությունը պարլամենտում ինքնին արդեն խնդրահարույց է եւ նաեւ առողջ ընդդիմության քննադատության քննադատություններից մեկն էլ ուղված այս իշխանություններին հենց այդ էր, այսինքն մեկ օրվա մեջ փոխել օլիգարխ բարը բիզնեսմեն կամ գործարար բարով չի նշանակում երևույթի վերացում։ Կարելի ենթադրել, որ իմ քայլը ու քաղաքական ուժը սկզբից փորձեց գնալ օրինակ քաղաքական կոնսոլիդացիայի ճանապարհով։ Կարծում եմ, որ իմ քայլը կամ ավելի ճիշտ Նիկոլ Փաշինյանը տատանվում էր հեղափոխական սկզբունքայնության եւ տակտիկական նպատակահարմարության միջեւ։ Եվ ի վերջո թե արտաքին քաղաքականության առումով եւ թե ներքաղաքական հարցերում նա ընտրեց տակտիկական քայլերը, որպիսի ապահովի որոշ կայունություն, թե արտաքին քաղաքականության հարցում, թե ներքաղաքական հարցերում հարցակման անցնելուց առաջ։ Կարծում եմ, դա է բացատրությունը, թե որքանով է դա վնասակար հենց իր քաղաքական կապիտալի համար, դա այլ հարց է, կարծում եմ, որ իհարկե բավականին մեծ վնաս հասցրեց թե հենց իրեն եւ հեղափոխական ուժի, բայց ի վերջո սխալների ուղումը թե ուշացած այդքան վատ բան չի։ Խնդիրը այն է, թե ինչպես սա կարվի եւ թե սա ինչ է նշանակում ԲՀԿ կուսակցության համար։
Լիլիթ, նախքան հաջորդ հարցիս անցնելը, որը վերաբերելու է սահմանադրական դատարանի շուրջ իրավիճակին, դուք արդեն մի քանի անգամ շեշտեցիք սխալների ուղղում ձևակերպումը օգտագործեցիք։ Ձեր կարծիքով այդ սխալների ուղղման գործընթացը ճիշտ ուղու վրա է, ճիշտ ուղղությամբ է գնում այս պահին։ Ոչ, կարծում եմ նորից նույն մարտավարությունն է ընտրվել, այսինքն փողոցային պայքարի մարտավարություն, այսինքն ավելի շատ տակտիկական քայլեր են արվում, քան ռազմավարական։ Վերջո ռազմավարական փոփոխությունների և ռազմավարական տեսլականի կարիք ունի Հայաստանը, և այս իշխանությունը դեռ պետք է ներկայացնի, թե դա ինչպես է արվելու կամ ինչ ռազմավարություն ունի։ Թերևս ներկայիս իշխանությունները և վարչապետը գտնում են, որ ենք ունեն բավական ներքաղաքական կապիտալ, և դա թերևս այդպես է, որպիսի կարողանան տանել փոփոխությունները իրենց տեսած մարտավարությամբ, այսինքն քայլ առ քայլ։ Ճիշտ ասած, այս առումով իրենք բավականին նման են այսպես կոչված ընդդիմությանը, ասում եմ այսպես կոչված, որովհետև սա նախկին ռեժիմի շուրջ հավաքված միավորումների խմբին եմ հողում կատարում, որոնք նայում են այս ամբողջ պրոցեսին մահ հազար հարվածների տեսանկյունից, այսինքն փոքր հարվածներով ի վերջո կազմականդում ես քո Ախոյանին, և իմ կարծիքով Փաշինյանը ևս նման մարտավարություն է ընտրել, որովհետև կարծում եմ, որ եթե տեսլական առաջարկվի Հայաստանում սիստեմիկ համակարգային փոփոխությունների համար, ապա Հայաստանը անմիջապես բախվելու է Ռուսաստանի ընդդիմությանը, որովհետև Ռուսաստանի համար ցանկացած արմատական փոփոխություն կնշանակի կամ ուժեղ ինստիտուտների ստեղծում կնշանակի իր ազդեցության թուլացումը այս երկրում, որը համարվում է իր կարևոր արբանյակներից մեկը։ Հիմա անցնենք սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակին, այն հաճախ անվանում են սահմանադրական ճգնաժամ, սահմանադրական թնջուկ, այսօրվանից այդ փոփոխություններն ուժի մեջ են, և կարծիքներն իսկապես բևեռային են, ոմանք իշխող ուժին մեղադրում են սահմանադրական կարգը տապալելու մեջ, մյուսները ողջունում են և ասում են, որ սա ժողովրդավարության և մարդու իրավունքների հաղթանակ է, դուք ինչպես եք տեսնում այս իրադրությունը։ Կարծում եմ, իրենք իշխանությունները գտան նորից փոխսիչման տարբերակ, բնականաբար սա թե սահմանադրական դատարանը, թե ընդհանրապես այլ ինստիտուտներ, այդում նաև ուժային կառույցները, դատական համակարգը, սանք բոլորը համակարգային փոփոխության կարիք ունեն և կադրային լուրջ փոփոխության կարիք ունեն, բայց ինչպես տեսանք սահմանադրական դատարանի հարցում, որոշվեց անցնել փոխսիչման տարբերակին, ի վերջո կարծում եմ, չնայած հին ռեժիմի և նա շուրջ համախմբած միավորումների դժգոհությանը, լայն առումով հայ ընտրողը ավելի շատ մտահոգված է առաջընթացով, և այդ առաջընթացի մեջ նաև ներառվում է հին կուսակցությունների և նրանց նորելուկ տարբերակների միավորումների մարգինալացման, այսինքն չեզոքացմանը և այն նեգատիվ բացասական ինֆորմացիոն դաշտը, որ ստեղծվել է երկրում և աղտոտում է ինֆորմացիոն դաշտը, թույլ չտալով առողջ ընդդիմությանը քննադատել և շտկել այս կառավարության քայլերը, կարծում եմ դրանք շատ ավելի են մտահոգում բնակչությանը, և իհարկե նաև տնտեսական խնդիրները, բայց նաև պետք է նշեմ, որ ի վերջո արդարության վերականգնման զգացողությունը, ի վերջո հեղափոխությունը տեղի է ունեցել արդարության, նաև տնտեսական արդարության վերականգնման նպատակով, դա է եղել հիմնական միավորող խնդիրներից մեկը։ Լիլիթ, դուք մի քանի անգամ նշեցիք առողջ ընդդիմություն, և հետաքրքիր կլինել լսել, թե ձեր կարծիքով որն է առողջ ընդդիմությունն այսօր Հայաստանում, արդյոք դուք նկատի ունեք խորհրդարանական ուժեր, արտախորհրդարանական ուժեր, ավելի լայն իմաստով գուցե հասարակական խմբեր։
Միանշանակ նկատի ունեմ այն արտախորհրդարանական խմբերը, որոնք չկարողացան մտնել պարլամենտ, հենց միայն այն պատճառով, որ նաև քաղաքական նպատակահարմարության առումով ԲՀԿ-ն և ԲՀԿ-ն բավական շատ տեղեր գրավեց, բացի այդ կուսակցություններից, որոնք ակտիվ մասնակցություն են ունեցել հեղափոխությանը, ես նաև ի նկատի ունեմ ոչ միայն կազմակերպված հասարակական խմբեր, այլ նաև քաղաքացիական ակտիվիստներ կամ այն մարդկանց լայն զանգվածը, որոնք եղել են այս հեղափոխության ակունքներում և որոնք այս փոփոխություններ և հեղափոխության սեփականատերերն են այնքան, ինչքան որ իշխող կուսակցությունը։ Այսինքն, երբ որ խոսում ենք հեղափոխության մասին, սա չի կարող վերագրվել մեկ կուսակցության կամ մեկ մարդու, սա եղել համազգային շարժում, և ես ի նկատի ունեմ այդ խմբերին և այդ կուսակցությունների, որոնք դժբախտաբար դուրս մնացին խորհրդարանից, որտև նրանց խորհրդարանում լինելը ոչ միայն կօգներ լրացնել հին ռեժիմի այս նոր երեսներով հանդես եկող միավորումներին, այլ նաև այն կարող էր օգնել հենց նույն կառավարությանը ոչ միայն շտկել իր սխալների ներքին քաղաքականության առումով, այլ նաև արտաքին քաղաքականության առումով բավականին մեծ օժանդակություն կլիներ հենց Նիկոլ Փաշինյանի համար։ Ես այսպեսի մի հարց ունեմ, ըստ ձեզ իշխանությունը արդյոք աստիճանաբար կորցնում է նաև այդ խմբերին կամ առողջ կարծիքներին կամ առողջ ընդդիմությանը ականջալուր լինելու իր հմտությունը։ Ցանկացած իշխանություն ի վերջո գնում է այդ ճանապարհով, դա բնական երևույթ է, այլապես կլինեին իշխանություններ, որոնք անվերջ կունենային իշխանության ընտրվելով։ Սովորաբար դեմոկրատական երկրներում, դեմոկրատական պրոցեսներում աստեղային ժամը ընտրության օրն է, ընտրության օրվանից հետո դու տեսնում ես այդ ընտրողների կորուստ, որովհետև իշխանությունները նաև պետք է ընդունեն ոչ այնքան պոպուլյար որոշումներ, այսինքն լինել քաղաքական գործիչ և լինել պետական կառավարիչ, դրանք բավականին տարբեր բաներ են, և ի վերջո դու կորցնում ես ընտրազանգված, որի արդյունքում պարտվում ես և դուրս ես գալիս։ Այս առումով բնական է, որ Փաշինյանը և իր կուսակցությունը ևս խաղադաշտից դուրս է գալու ի վերջո։ Խնդիրը այն է, թե ով է գալու նրանից հետո, և հստակ է, որ որոշ ժամանակ անց հեղափոխությունից հետո այդ կապը, հետադարձ կապը բավականին թուլացավ այդ առողջ ընդդիմության կամ Փաշինյանի փոխարինողների հետ, գուցե նաև չգնահատվեց նրանց դերը և կարևորությունը այս պրոցեսում։ Իհարկե ՀՀԿ-ը և նրա այսպես կոչված արբանյակ կուսակցությունների կամ միավորումների պրոյեկտն է, ինչպես Հայաստանում են ասում, առկայությունը, որը ավելի մեծատելություն է թերես առաջացնում, քան թարգանք, օգնեց Փաշինյանին որոշ առումով, որովհետև Հակոբյան հանդես են գալիս բոլորովին մերժված խմբեր, որոնց իշխանության գալը այս պահին գոնե զրոյի է հավասար, բայց միևնույն ժամանակ ակնհայտ է, որ ի վերջո քաղաքական իշխանության փոփոխություն է լինելու, այդ բացարձակ մեծամասնությունը իմ քայլ ամենայն հավանականությամբ արդարընտրությունը չի կարող պահել, և նրան պետք են դաշնակիցներ, այդ թե ով կլինի այս դաշնակիցը, դրա վրա պետք է աշխատել հիմիկվանից։ Լիլիթ, ես ուզում եմ վերադառնալ կրկին դատական համակարգին և դատական բարեփոխումներին, ուզում եմ մեջ բերել կրկին մեր հարցազրույցներից մեկից մի հատված։ Դատական իշխանությունը մաքրելը և անկախացնելը կլինի այս փոփոխության կամ իշխանափոխության ամենախոշոր ձեռքբերումներից։ Ձեր դիտարկմամբ հնարավոր կլինի հասնել ի վերջո դատական համակարգի մաքրման, և որ ավելի կարևոր է, դատական համակարգի անկախացման, ի վերջո ուժի մեջ է մնում այն մտավախությունը, որ կգան նոր դեմքեր, որոնք կարող են կախյալ լինել արդեն նոր իշխանություններից։ Այս դիլեմման կարծես դեռ լուծում և պատասխան Հայաստանում չունի։ Իհարկե հնարավոր է
հնարավոր է մաքրել, բայց միևնույն ժամանակ պետք է նշեմ, որ դա դժվար process է, դա հեշտ չէ, մանավանդ այն դեպքում, երբ որ Հայաստանում տարիներ շարունակ կադրային դեֆիցիտ է առաջացել մարդկանց արտագաղթի և այլ խնդիրների պատճառով, նեպոտիզմի պատճառով, թույլ կրթության և այլը։ Բայց հնարավոր է, բայց այստեղ պետք է ասեմ, սա ռազմավարական ծրագրերի շարքում է։ Նման փոփոխություններ անելու համար անհրաժեշտ է շատ լուրջ ռազմավարություն, քայլ առ քայլ մշակված, սկսած լուրջ վետինգից, վերջացրած տեսլականով, թե ինչպես պետք է արտադատան աշխատի։ Բարեբախտաբար կան շատ երկրներ, նույն արևելյան Եվրոպայում, որոնք անցել են այս պրոցեսով և մենք պետք չէ, որ Հայաստանը հեծանիվ հայտնագործի, շատ հանգիստ կարող են հետևել որոշ օրինակների, որ այն երկրները, որոնք եղել են Հայաստանի վիճակում։ Բայց նման փոփոխություն կատարելու համար նաև անհրաժեշտ է շատ այլ կառույցներ վերակառուցել միաժամանակ։ Այսինքն, եթե քո ուժային կառույցները, անվտանգության կառույցները դեռ մաքրված չեն, այսինքն չեն անցել տարատեսակ վետինգներ, եթե քո արտաքին քաղաքական կառույցները դեռ չեն փոխվել և տեսլական չունեն փոխվելու, ապա միայն դատական սիստեմ փոխելով դու չես կարող հասնել այն արդյունքներին, որ հեղափոխությունները սովորաբար կատարվում են և նպատակին չեն ծառայում։ Այսինքն, ցանկացած նման փոփոխության համար դու պետք է նաև ունենաս մարմիններ, որոնք կարող են կատարել այդ վետինգները։ Սա միայն ստուգումներ չեն, այսինքն բարեվարկության, այլ նաև կապված են հնարավոր քրեական գործունեության հետ, բավականին սերտորեն կապված է ներքին գործերի, նախարարության և այլ կառույցների հետ։ Այսինքն, սա մի թնջուկ է, որը բացելու համար ի վերջո պետք է համակարգված մոտեցում։ Եվ այստեղ նորից պետք է ասեմ, որ քանի որ տեղի է ունեցել հեղափոխություն, այսինքն հեղափոխությունը վատ բան է։ Հեղափոխությունը նշանակում է, որ երկրում ինստիտուցիոնալ պարալիզ է առաջացել, չեն գործել ինստիտուտները և տնտեսական համակարգը, քաղաքատնտեսական համակարգը կրիզիսի մեջ չի գործել, դա կապ չունի թե ներքին պարակտվածության առումով է, թե ժողովրդական դժգոհության։ Այս ճգնաժամից հետո մեկ կուսակցություն չի կարող նման հարցով զբաղվել, այսինքն անպայման անհրաժեշտ է դաշինք հանրության և առողջ ընդդիմության հետ նման խնդիրները լուծելու, համակարգային լուծում բերելու համար, որովհետև մյուս հասարակության բոլոր մասերը պետք է ներգրավված լինեն այս պրոցեսի մեջ։ Բարեբախտաբար Հայաստանը փոքր երկիր է և ավելի հեշտ է սա անել, պաշտպանված է այն առումով, որ ունի լեզվային պաշտպանվածություն և օրինակ ռուսախոս այլ երկրներում, որտեղ փոքրամասնություն է ռուսականց, ավելի դժվար խնդիր կարող է լինել, Հայաստանում այս խնդիրները շատ ավելի հեշտ հնարավոր է լուծել։ Բայց նորից մենք վերադառնում ենք բուն խնդրին, դա ստրատեգիական կամ համապարփակ մոտեցման փոխարեն տակտիկական քայլերի որդեգրումն է, որը նորից իմ կարծիքով կապված է ռուսական ճնշման հետ, այլապես դժվար է բացատրել, թե ինչու ներկայիս իշխանությունները գրեթե հեղափոխությունից անմիջապես հետո բավականին զգուշ կադրային քաղաքականությունը և մանր փոքր քայլերով են փորձում փոփոխությունների հասնել։ Եվ վերջում ուզում եմ խոսել մի թեմայի մասին, որի մասին դուք նույնպես խոսեցիք, տեղեկատվական արշավներ, կեղծ լուրերի տարածում, կեղծ օգտահաշիվների բացում, կարծես այս վերջին ամիսներին այդ ամենը տրանսֆորմացվեց և կորոնավիրուսի համավարակի պայմաններում մենք ստացանք այն, ինչ ստացանք, այսինքն հիվանդության վարակի վերաբերյալ տարածվող կեղծ լուրեր, միֆեր և այլն, վստահ եմ այդ ամենի մասին դուք գիտեք։ Կարելի է ասել, որ այս ամենը կարծես մուտացիայի ենթարկվեց և սկսեց թիրախավորել ոչ միայն կառավարությանը կամ իշխող ուժին, այլ նաև հանրությանը։ Երբ որ խոսում ենք հիբրիդային պատերազմի մասին, կարծեմ նախորդ հարցազրույցներում ես փորձել եմ
բացատրել դրա տարերը եւ նպատակը, դա նպատակը հենց ինքը հանրությունն է։ Եվ սա բավականին այսպես քինիկ մոտեցում է հանրությանը, որովհետեւ այն մարդիկ, ովքեր ներգրաված են հիբրիդային պատերազմ վարելու մեջ, նրանք նայում են հանրությանը իբրև բիոզանգվածի, մարդիկ, որոնց հեշտ հնարավոր է մանիպուլացնել, բավականին հեշտ, բավականին սահմանափակ գործիքակազմով։ Եվ հիբրիդային պատերազմի նպատակը նախ եւ առաջ այդ զանգվածին ղեկավարելն է։ Եվ իմ կարծիքով այս կառավարության մեծ թերացումներից մեկը հենց այն է, որ թույլ տրվեց ստեղծել ինֆրաստրուկտուրան, այսինքն կառուցվածքը արդեն կա։ Հայաստանը ներդրված է հիբրիդային պատերազմի, սրանք ոչ միայն կեղծ օգտատերն են, սրանք նաև ՀԿ-ներ են, սրանք միավորումներ են, տարբեր տեսակի խմբավորումներ են, որոնք կոորդինացված են աշխատում նաև կեղծ քաղաքական միավորումների, այսպես կոչված կուսակցությունների հետ, ժամանակ առ ժամանակ իհարկե կոորդինացնելով իրենց քայլերը նաև դրսից հիմնական Ռուսաստանի հետ։ Այսինքն, երբ որ կա կառույցը, ընդհանրապես օրակարգի հարց է։ Խնդիրը հիբրիդային պատերազմին դա քաոս ստեղծելն է։ Եթե նայենք այլ երկրներում, նույն արևմուտքում, նման արշավները միշտ ունենում են հրատապ հարց, կենտրոնանում են հրատապ հարցի վրա եւ փորձում են հնարավորին չափ հանրությունը բևեռացնել։ Եվ ի վերջո այդ բևեռացումը հանգեցնում է նրան, որ իշխանությունները չեն կարողանում կառավարեն կամ թույլ են կարողանում կառավարեն, ոչ էֆեկտիվ է այդ կառավարումը կատարվում։ Այս պահին, քանի որ Հայաստանում կորոնավիրուսը բական լուրջ թեմա է, բնականաբար օգտագործվեց կորոնավիրուսը, եւ սա ոչ միայն տեղեկատվական արշավ է, սա նաեւ ներառում է մարդկանց ֆիզիկական գործունեություն, փողոցներում ցույցեր, փողոքներ, հատուկ մեսիջներ, պահանջներ, օրինակ շատ փող ստանալ, կոմպենսացիաներ ստանալ, եւ այն շատ լավ իմանալով, որ Հայաստանը կառավարությունի վիճակի չէ նման կոմպենսացիա տալ եւ այլն։ Այսինքն, երբ որ ստացվում է կառույցը, այսօր մենք խոսում ենք կորոնավիրուսի մասին, վաղը դա կարող է լինել Ղարաբաղի հարցում Ռուսաստանի ավելի ակտիվ դերի մասին կամ ռուսական զորքերի Ղարաբաղ գալու եւ այլ։ Այսինքն, երբ որ կառույցը ստեղծվում է, արդեն նրա պատվիրատուները իրեն կարող են ընտրել, թե որ ցավոտ հարցը իրեն կարող են ընտրել եւ շահարկել։ Հիշեցնեմ դրանից առաջ սրական փոքրամասնությունների խնդիրներն էր։ Այսինքն, իրենց վարքագծով այդ խմբերը բոլորովին չեն տարբերվում այն մյուս արշավներից, որ մենք կարող ենք տեսնել արևելյան Եվրոպայում, Ուկրաինայում, օրինակ, նույն Վրաստանում սա կատարվում է, բայց պետք է նաև նշեմ, որ Հայաստանում բավականին ինտենսիվ է այս արշավը տարվում եւ ես չեմ հանդիպել օրինակ արտասամանյան մամուլում, արևմտյան մամուլում հոդվածներ այսպիսի արշավի մասին, ինչպես որ Հայաստանում էր, օրինակ հողում կատարեմ Guardian-ում տպված, կարծեմ կոչվում է media.am այդ կառույցի մասին, սա ցույց է տալիս, թե ինչքան խոր եւ խոցելի է դարձել հանրությունը եւ հստակ ցույց է տալիս անհրաժեշտությունը, որ պետությունը պետք է հակազդի։ Սա բոլորովին կապ չունի խոսքի ազատության հետ եւ ուրախ եմ, որ հնչեցվեց այն պահանջը, որ պարլամենտում, որ պետք է ի վերջո մամուլի ֆինանսական եկամուտների եւ թափանցիկության խնդիրը լուծվի Հայաստանում, բայց բացի դրանից նաև այս նմանատիպ հիբրիդային պատերազմը, սա ունի տարբեր շերտեր, տեղեկատվականը այդ 5-6 շերտից ընդամենը մեկն է, բայց արդեն բավականին արդյունավետ է, ինչպես տեսանք։ Լիլիթ, եւ իմ վերջին հարցը, ըստ ձեզ իշխանությունը դիտակցելով նաեւ վստահ եմ այդ ամենը, իզորու չէ կազմականդելու նաեւ այդ ենթակառուցվածքները, այդ բջիջները, օջախները, թե քաղաքական կանգ չկա, թե օրակարգն այնքան հագեցած է, ծանրաբեռնված է, որ այսպես ասենք ձերքերը դրան չեն հասնում։ Կարծում եմ երևի բոլորը միասին
Եվ իմ տպավորությունն այն էր, որ խոր գիտակցում չկա, թե ինչ է նշանակում հիբրիդային պատերազմ, դա պարզեցված է և ներկայացվում է իբրև կեղծ օգտատերերի կողմից կեղծ տեղեկատվության տարածում, որը ընդամենը այդ այսբերգի մի ծայրն է, այսինքն դա ընդամենը մի փոքր մասն է, թերևս խորը գիտակցում կամ պատկերացում չկա, թե ինչ է նշանակում հիբրիդային պատերազմ, թե դրա կոմպոնենտները որոնք են, որտեղից է կառավարվում այդ մեսեջները, որտեղից են գալիս, ովքեր են այս մարդիկ, ովքեր են վարում, որտեղ, ինչպես նշեցի, Հայաստանը իրականում բավականին պաշտպանված է, որտեղ հայալեզու է բնակչությունը և դժվար է հասնել հայալեզու բնակչությանը. Դրա համար շատ հեշտ է գտնել այն մարդկանց, ովքեր որ զբաղված են այդ օտարալեզու կոնտենտը հայացնելու և տարածելու գործունեությամբ, հեշտ է նաև գտնել այն խմբերին, որոնք փողոցում արդեն գործունեություն են ծավալում, և բավականին, և երկիրը փոքր է, այսինքն հնարավոր է սա լուծել, եթե ուժային կառույցները դեռ այնքան ռեֆորմացված չեն, որպեսզի այս խնդրով զբաղվեն, շատ հնարավոր է ստեղծել գործակալություն, որ կարող է դրանով զբաղվել, այսինքն եթե հասկացվի և խոր գիտակցվի, թե ինչ է նշանակում հիբրիդային պատերազմ, ապա այդ դեպքում հնարավոր է նաև հակաքայլեր ձեռնարկվեն։ Ի վերջո ինձ թվում է, որ սա կձեռնարկվի, որովհետև եթե ոչ այս իշխանության, ապա հաջորդ իշխանության կողմից, որովհետև Հայաստանում այն կառույցն է, որ մենք տեսնում ենք, այդ ինֆրաստրուկտուրան, որ ստեղծվել է, սա բավականին լուրջ վտանգ է ազգային անվտանգության առումով։ Այս կառույցները կարող են նաև օգտագործվել ոչ միայն, ասենք, մեծ երկրի կողմից հյուսիսալ, նաև այլ երկրների կողմից, նման կառույցները նաև պետք է նշեմ, որ ոչ միայն Հայաստանում են արմատավորվում և ճյուղավորվում, այլ նաև այլ երկրներում և այդ երկրներում ևս արդեն գիտակցում են, որ սա բավական լուրջ խնդիր է և պիտի սիստեմատիկ մոտեցում լինի, այլապես ազատ խոսքի քողի տակ քայլեր են ձեռնարկում, որոնք կարող են հանգեցնել լուրջ խնդիրների և օրինակ կորոնավիրուսի դեպքում մենք տեսնում ենք, դա նաև կարող հանգեցնել մարդկանց մահվան։ Շնորհակալություն Լիլիթ այս հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, ես զրուցում էի Լոնդոնի IHS Մարքիթ վերլուծական կենտրոնի ավագ վերլուծաբան Լիլիթ Գևորքյանի հետ։ Շարունակեք հետևել Սիրիլնեթին։